մասնակցությունը չեղարկելու դիմում եք ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Ընտրական օրենսգիրքը երկու է ցույցի դեպք է, հա, նախատեսում։ Մեկը գրանցումը չեղյալ համարելու, մեկը անվավեր ճանաչելու։ Ինչ կոնկրետ ձեր պահանջը ո՞րն է։ Տեսեք, ընտրական օրենսգրքով սահմանված հնարավորությունները երկուսը չշատն են։ Մենք այս դեպքում կոնկրետ պահանջում ենք, որպեսզի ընտրական հանձնաժողովը կենտրոնական անվավեր ճանաչի ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակը գրանցելու մասին իր 03-05-26 թվականի համար 69 գիծ Ա որոշումը։ Առաջի կետով պահանջը հետեգալն է, քանի որ գտնում ենք, որ կան բավարար հիմքեր այդ գրանցումը ԿՀ-ի որոշմամբ անվավեր ճանաչելու։ Երկրորդ կետով, եթե այնուամենայնիվ կենտրոնական ընտրական հանձնաժողովը գտնի, որ իր սեփական որոշմամբ այդ գրանցումը անվավեր ճանաչելու հիմքերը բավարար չեն, ապա մենք պահանջում ենք, որպեսզի կենտրոնական ընտրական հանձնաժողովը օգտվի ընտրական օրենսգրքով սահմանված իր իրավունքներից եւ նման պահանջով դիմի Հայաստանի Հանրապետության վարչական դատարան։ Հիմքերը կներկայացնեք, օրինակ դուք ինչու եք կարծում, որ իվեր Հայաստանի իրանությունը պետք է անվավեր ճանաչի։ Տեսեք, հիմքերը կարելի է մեղմ ասած ճճուն են, արդեն որ երրորդ ամիսն է Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Զավելի Սարգսյանը, հասարակական սեկտորի ներկայացուցիչները, հասարակական գործիչները բարձրաձայնում են տեղի ունեցող բազմաթիվ վատառողջ երևույթների մասին, որոնք կարող են էական ազդեցություն ունենալ ընտրությունների ելքի վրա եւ կարող են շեշտակիորեն փոխել ընտրությունների արդյունքը։ Կոնկրետ արտաքին ազդեցության մասին, ֆինանսական թափանցիկության մասին խոսակցույց կա արտասահմանից Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա ճնշում գործադրելով Հայաստանի Հանրապետության տեղափոխելու մասին, որոնք գալիս են, տեսնում եք, լրագրողական հետաքննություններն էլ են դա ցույց տալիս, մարդիկ մեքենաներով գալիս են զուտ այդ օրը ստիպողաբար կարելի ասել պարտադրված ընտրությանը մասնակցելու իրենց սրտի թեկնածուին, այսպես ասած, ընտրելու, որոշ արտաքին ուժերի սրտի թեկնածուին ընտրելու եւ ուրեմն երկրի տարածքը անմիջապես հենց ընտրությունների հաջորդ օրը լքելու միտումով։ Այս ամեն ինչը միտված է խափանելու ընտրությունների բուն բնականոն ընթացքը եւ կարծում ենք այս առումով Հայաստանի Հանրապետության իշխանությունները ունեցել են անելիք եւ կարծում եմ, որ չեն արել, հիմա մենք էլ երեկվա բանավեճից հետո տեսակ ինչ տեղի ունեցավ, Հանրապետության վարչապետը նաեւ մեղադրանք հնչեցրեց ուրեմն արևմտամետ ուժերի ներկայացուցիչների, այդ թվում նաեւ Արամ Զավենի Սարգսյանի հասցեին առայն, որ մենք ենթադրվում է, ընկալումը ստեղծվեց այնպիսին, որ իրենք ինչ-որ գործիքներով, այսինքն սահմանափակված են, չեն կարողանում դիմել այդ քայլին, բա դուք ինչի չէիք դիմում, եւ Արամ Սարգսյանը անմիջապես էլ պատասխանեց, որ մենք պարբերաբար արդեն որորդ ամիսն է բարձրաձայնում ենք այդ հարցերի վերաբերյալ եւ եթե ձեզ հարկավոր է այդ դիմումը, որպեսզի ձեր ձեռքերի կապանքները բացվեն, մենք կտանք ձեզ այդ գործիքը եւ այսօր մեր այս դիմումի իմաստն ու նպատակը գնդակը գործող իշխանության դաշտ փոխանցելն է։ Կարծում եմ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը կհրավիրի արտահերթ նիստ, ամեն դեպքում դիմումի քննության արդյունքում ԿՀ-ի որոշումը պետք է կայացվի մինչև ընտրությունների վերջնական արդյունքների հրապարակումը, ըստ այդմ սպասենք զարգացումներ։ Այսինքն կարող է նույնիսկ քվեարկություն լինել, հա, ժամկետները դատում են տալիս օրինակ։ Քվեարկություն լինել մինչև որոշում։ Այս հարցը պետք է լուծվի մինչև ընտրությանը նախորդող օրվա ավարտը։ Հա, այսինքն նախորդող վաղը։ Նույնիսկ դատարանով մինչև ժամը 12:00, 24:00, այո։ Դատարանն է որոշումը, եթե դատարան է հասնում։ Այսօր կամ վաղ առավոտյան մինչև պետք է որոշում կայացնի կենտրոնական ընտրական հանձնաժողովը,
հաշվի առնելով եւ առավելապես ջանալով չզրկել մեզ դատարանի իրավունքից, դրա համար պետք է առավել հրատապ քննի այս դիմումը, որպեսզի այնուհետև մերժելու դեպքում մենք 24 ժամվա ժամանակ ունենանք վարչական դատարան դիմելու։ Եթե կենտրոնական ընտրական հանձնաժողովը ոչ բավարարում է այդ դիմումը, ոչ էլ ինքն է վարչական դատարան, դուք բողոքարկելու եք։ Տենց իրավիճակ չկա, կամ բավարարում է, կամ չի բավարարում, չդիմելով չի բավարարում։ Չի բավարարում։ Այդ դեպքում մենք վիճարկում ենք կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Իհարկե դա քաղաքական որոշման հարց է, կուսակցությունը պետք է որոշի, բայց իրավական հնարավորությունը կա վիճարկելու կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը։ Ես հույս ունեմ, որ այո, մնացածը արդեն քաղաքական ուժը կասի։ Հարցի պատասխանը հնչեց, որ որոշման առկայության դեպքում մենք կայացնենք քաղաքական որոշում քննարկելու այդ իրավիճակի այդ բողոքարկման նպատակահարմարության հարց։ Տեսեք, օրինակ պայմանականորեն ընդունենք, եթե ձեռնարկված բոլոր այդ կոռուպցիոն մեխանիզմները, ենթադրյալ կոռուպցիոն մեխանիզմները, ընտրությունների վերջնական արդյունքների վրա մեծ հաշվով ազդեցություն, այսինքն չթողնեցին այն ակնկալվող արդյունքը եւ ըստ էության այն քաղաքական ուժերը, որոնք որ նպատակամղված են այդ գործիքակազմով հասնել իրենց համար ակնկալելի արդյունքի, տապալվեն, ինչը որ մենք հույս ունենք, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կգտնվի գիտակից եւ ըստ արժանվույն կգնահատի բոլորի այս քայլերը, բոլորի մղումները հասնել իշխանության եւ բան չի մնացել երկու օրից հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացիները իրենց խոսքը կասեն եւ հուսով եմ չեն ստեղծի այնպիսի մի իրավիճակ, որ մենք ստիպված լինենք այս հարցով գնալ դատարան, այլ իրենց արդարադատությունը, իրենց քվեով, իրենց քվեարկությամբ կիրագործեն։ Կարծում որ այս կերպ ապալ լեգիտիմացնում եք ընտրությունները։ Ինչով ենք ապալ լեգիտիմացնում։ Ինչով օրինակ։ Թույլ չեք տալիս, որ կոնկրետ կուսակցությունը մասնակցի։ Ով է, մենք ենք թույլ տվողը։ Որ կուսակցությունը, որը դրսի ֆինանսավորմամբ եկել է Հայաստանում որոշումներ կայացնելու, այդ կուսակցությունը, այստեղ խնդիրը նրանում է, որ իշխանության խնդիրն է, Այստեղ խնդիրը իշխանության խնդիրն է, որովհետև բանը պետք է չհասներ այսօրվան, բանը չպետք է հասներ այս փուլին, այլ ամենասկզբից պետք է թույլ չտվածվեր այս ուժը մասնակցել, որովհետև դրսից տղա բերած, այս դեպքում ֆինանս բերած ու նաև ճակերտավոր ուժեղ տղա բերած ուժը Հայաստանի վրա իրավունք չպետք է ունենար Հայաստանում մասնակցելու ընտրությունների։ Այստեղ իշխանությունը փորձում է նաև ինքը ուժեղ տղա խաղալ եւ երկուսով իրար հետ մտել են կռվի մեջ, այլ ոչ թե պահելով օրենքի պահանջները, այլ ոչ թե թույլ չտալով այդ ուժին մասնակցել, որը պետության համար անվտանգության խնդիր է այս բանին։ Թույլ կտակ, ես ձեր հարցին ուղղակի տամ իրավական տեսանկյունից պատասխան, որովհետև շատ կարևոր է, որպեսզի մենք քաղաքական ընկալումները չխառնենք շատ իրավական եւ իրավական անվտանգային ընկալումների ու խնդիրների հետ։ Այս դիմումի նպատակը Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգի պաշտպանությունն է։ Պաշտպանությունն է Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքի արտաքին ազդեցություններից, որոնք դրսևորվում են ինչպես ֆինանսական, այնպես էլ ուժային այլ եղանակներով, դրսևորվում են ինչպես Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս իրավազորություններով, այնպես էլ Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող ընտրելու իրավունք ունեցող անձանց նկատմամբ կամքի ներգործության եղանակներով։ Այս խախտումների ծավալն այնպիսին է, որ մեր գնահատմամբ այն այլևս հատել է ընտրությունների արդյունքների նկատմամբ էական ազդեցություն գործելու շեմը, այն այլևս հնարավոր չէ չեզոքացնել, վերացնել եւ հետեւաբար միակ հնարավորությունն է փակել այն խողովակը, որի միջոցով Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքի նկատմամբ իրագործվում է սահմանադրության եւ օրենքով արգելված ներգործություն։ Սա է։ Էություն հիմնի տեքստում հաստատներ ներկայացնում են, թե այս SSS-ով ընդունում են
Այսինքն ձեր ենթադրությունները կասկածանքներն եք ներկայացնում։ Իհարկե։ Հաստատները ենթադրյալ խախտումների մասին են, թե ապացուցված խախտումների մասին։ Արկա հայտնի խախտումների մասին։ Բոլորի։ Հանրությանը եւ մեծապես այստեղ ես ասեմ նաեւ կարեւոր է ձեր այդ սրամիտ մեկնաբանությունը կանեք։ Ուրեմն ես ներկայացնեմ մի վիճականիկ հարցի պատասխան։ Ուրեմն մենք էապես հենվել ենք Հայաստանի Հանրապետությունում արդեն բավական երկար տարիներ զարգացված հասարակական կազմակերպությունների կողմից հավատարմագրված դիտորդական առաքելության արդյունքում ձևավորված տեղեկատվական պաշարների վրա, որոնք եւ հրապարակվում են եւ ներկայացվում են հանրությանը եւ մեծապես նաեւ տեղեկատվության աղբյուրը հանդիսացել այդ կազմակերպությունների փաստահավաք առաքելությունը, որոնցից ամենաեականներից կնշեմ անկախ դիտորդը։ Իսկ այդ դեպքում ինչու ավելի վաղ չէիք դիմում եւ Փաշինյանի ասելուց հետո երեք հանրայինի եթերում նոր որոշեցիք, որ փաստեր կան, պետք է դիմեք։ Սա փուլ է, որն այս պահին վրա հասավ։ Այդ դիմումը հնարավոր է ներկայացնել նաեւ 3, չունենալով օրինակ այսօրվա փաստերը, 3 չի առաջի օրը, չունենալով օրինակ 3-վա փաստերը։ Հետևաբար ինչքան ավելի հասունացվում է դիմումը, այդքան ավելի էական է դրա ներկայացումը։ Այսինքն պատճառները ավելի շատ քաղաքական են, որ Փաշինյանի ասելուց հետո եք փաստորեն որոշել վերջի օրով ներկայացնել։ Ոչ, բայց Չէ, եթե այդպիսի հանգամանքներ կար, փաստորեն դուք չեք դա ներկայացրել եւ հիմա եք ներկայացնում։ Մենք կուսակցության ներկայացուցիչներ ենք, տեսեք, դուք հարց եք հնչեցնում, ասում եք ինչու ավելի վաղ չէիք դիմել, ճիշտ է։ Ուրեմն նախ ուզում եմ ձեզ ասել հետեւյալը, որ անկախ նրանից մենք դիմում կներկայացնենք գրավոր թե ոչ, միջոցներ ձեռնարկելու պոզիտիվ պարտականությունը ընտրական օրենսգրքով սահմանված կարգով պատկանում է կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Այսինքն մենք այստեղ ենք զուտ պահանջելու եւ աջակցելու, խթանելու, որպեսզի կենտրոնական ընտրական հանձնաժողովը 100%-ով փորձի իրականացնել իր պարտականությունները։ Ինչ վերաբերվում է ավելի վաղ դիմել չդիմելուն, ես արդեն իսկ նշեցի, բազմիցս Արամ Զավենի Սարգսյանը բարձրաձայնել է բոլոր այս խնդիրների մասին։ Կոռուպցիոն այս երևույթները, որոնց մասին որ հասարակական ողջ դաշտը պարբերաբար բարձրաձայնում է, հանրությանը շատ քաջ ծանոթ է։ Մենք եկել ենք պարզապես հաշվի առնելով, որ գործողություններ չեն իրականացվել մինչև օրս, տեսեք, լավ, միացնես օրենքի դրույթը ես ցիտեմ, տեսեք, ընտրական օրենսգիրքը, մի րոպե տեսեք, ուրեմն ես ձեզ պատասխանում եմ։ Ընտրական օրենսգիրքը սահմանում է, որ հանրային իշխանությունները պարտավոր են ապահովել, դա հիմունքներն են, ընտրական գործընթացի հիմնական հիմունքներն են, սկզբունքներն են, որ պարտավոր են ապահովել ընդհանուր, հավասար, ազատ եւ ուղղակի ընտրական իրավունքի իրացումը քաղաքացիների։ Հիմա այդ բոլոր տեղեկատվական ինֆորմացիայի լույսի ներքո արդյոք դուք չեք գտնում, դուք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեք գտնում, որ օրինակ քաղաքացիների ընտրելու հավասար իրավունքը, ընտրելու ազատության իրավունքը խախտվում է։ Օրինակ չեք գտնում, որ երբ որ քաղաքական ուժերից մեկը իր նախընտրական քարոզարշավի վրա ծախսում է, ասենք 800 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամից դրամը շոշափելիորեն գերազանցող գումարային միջոցներ, իսկ մյուսները չունեն այդ գումարային միջոցներ, այստեղ հավասարության սկզբունք չի խախտվում։ Եվ եթե թույլ կտեք, ես էլի դուրս բերեմ քաղաքական դաշտից, ձեր թույլտվությամբ, տեսեք, շատ պարզ փաստակների եւ իրավունքի լեզվով։ Ուրեմն այս հարցը կոնկրետ ես կարող եմ ասել, որպես քաղաքական ուժին չմասնակցող մեկը, մասնագիտական տեսանկյունից քննարկվում է երևի մի 3 շաբաթ առնվազն եւ այդ որոշումը վերջնականապես հասունացավ այս վերջի մի 2 օր առաջ էր կարծեմ դեպքի բացահայտմամբ, երբ պարզվեց, որ 1 միլիարդ դրամը գերազանցող միջոցներ են ծախսվել, այսպես ասած, արտա հիմնադրամային բյուջեից։ Բոլորիդ հայտնի է այդ դեպքը, ձերբակալության դեպք ա եղել, որտեղ որի, այսպես ասած, առանցքում ընկած
գործողությունները դիտարկվել են որպես եւ կարող են դիտարկվել որպես կամքի վրա ներգործության միջոցներ։ Եվ այն գումարը, որի մասին բացահայտումն արվել է, չափազանց էական է, այն գերազանցում է կուսակցությունների համար թույլատրված հիմնադրամի առավելագույն շեմը։ Եվ այդ 3 շաբաթվա քննարկումները, որոնք զուգահեռ էին, օրինակ այն իրողություններին, որոնց մենք որպես մարդիկ ականատես էինք լինում, հրապարակված նյութեր, գաղտնալսումներ եւ այլն, այդ քննարկումները եկան իրենց հանգուցալուծման 1-2 օր առաջ եւ այսօր հնարավոր է Բոլոր կուսակցությունների մասով այդ ուսումնասիրությունը իրականացրել եք, որովհետև քաղաքացիական պայմանագրի մասով եւս կային մամուլում տեղեկություններ, լուրեր, որ մեծ ծախսեր են արվել, դրոն շոուներ եւ այլն եւ այլն։ Այն ծավալով, որով որ մեր աշխատանքները նպատակահարմար են գնահատվել եւ այն ուղղությամբ, որով նպատակահարմար են գնահատվել, արվել են, իսկ բոլոր մնացած ուղղություններով դրանում շահագրգռված անձինք կամ խմբերը պետք է մտածեն։ Պարոն Արաքելյան, քանի որ 3 բանավիճը հրապարակային է եղել, ես ուզում եմ չկան հանդիսանում, որ օրինակ ձեզ կարող են մեղադրել կամ կասկածել իշխանությանը օգնելու, խաղից անելու իր գլխավոր մրցակցին, որովհետև 3 նաև հիշում ենք պարոն Սարգսյանը 2 ուժի մասին էր խոսում, որը ըստ նրա ազգային անվտանգության, այդպես սպառնալիք է համարում, երկրորդ ուժը որն էր եւ ինչու միայն ուժեղ Հայաստանը հնարավոր է այդ կուսակցության դեպքերում։ Նախ առաջին հարցի առաջին մասով Հանրապետություն կուսակցությունը եւ նրա առաջնորդ Արամ Սարգսյանը եւ մեր ողջ թիմը առաջնորդվում ենք բացառապես Հայաստանի Հանրապետության պետական շահով, որը մենք որի շրջանակներում կարևոր մենք առաջնահերթությամբ Հայաստանի Հանրապետության անկախության եւ ինքնիշխանության պահպանումը բոլոր հնարավոր ձևերով եւ դրանք մեզ համար բացարձակ արժեքներ են, դրանք սակարկման ենթակա չեն եւ մեր գործողությունները ուղղված են բացառապես այդ արժեքների պահպանմանը իսկ այդ մեկնաբանությունները որ մենք աջակցում ենք ինչ-որ կփեն ես ընդհակառակը ես կփորձեի հակառակ թվից դա բնորոշել ընդհակառակը մենք այսպես ասած տալիս ենք carte blanche եւ որպեսի պահանջենք ակտիվ գործողություններ հանրային իշխանությունը ստանձնած քաղաքական ուժից որպեսի հանկարծ նաեւ այդ խոսույթը բան աջակցում եք նույնն եք բան ինչ գործողություններ ինչ եկավ ասացիք այդ գործողություն քարբլան հանրային իշխանությունները պետք է դրսևորեն օրինակ իրավապահ համակարգը պետք է լինի զգոն սթափ որպեսի կանխի կոռուպցիոն բնույթի ցանկացած դրսևորում Հայաստանի Հանրապետությունում հանրային իշխանությունը պարտավոր է ապահովել հավասար պայմաններ բոլոր քաղաքական ուժերի ընտրական իրավունքը իրացնելու համար պետք է քաղաքական իշխանությունը, հանրային իշխանությունը պետք է ապահովի իմ, ձեր, մեր բոլորիս ազատ ընտրելու իրավունքի իրացումը։ Այս գործողությունների մասով։ Ինչպես ուժը եւ ինչու չներկայացրեցիք։ Ինչ երկրորդ ուժի մասին է խոսքը։ Պարոն Սարգսյանը 2 ուժի մասին էր խոսում, որ խնդիր է համարում այս ուժությունների։ Տեսեք, ոչ միայն 2, էլի ներկայացրեցիք, ես բացի հարցս ավարտեմ եւ ըստ տարբեր հարցումների հենց գլխավոր տեսեք, հիմա եթե զուտ մասնագիտական հարթությունում իմ անձնական կարծիքը ես կարող եմ հայտնել ես, ոչ թե քաղաքական կուսակցության կամ այլ կան քաղաքական ուժեր, որոնց գրանցման հիմքը ըստ էության վերացված է, օրինակ երբ որ մի քաղաքական ուժ ներկայացնում է, ունի պարտականություն ներկայացնելու ասենք տեխնացուների ցուցակի նվազագույն քանակություն տեխնացուների եւ ընթացքում օրինակ այդ տեխնացուների քանակը պակասում է այնքան որ այդ 80-ը չի ձևավորվում կարող է եւ չձևավորվի 30-ը արդյոք չեք գտնում որ գրանցման հիմքը այս դեպքում արդեն իսկ վերացած է լինում այսինքն գրանցման համար հիմք անցածող այդ 80 հոգանոց ցուցակի արկայությունը բացակայում է օրինակ գրանցման հիմքը ըստ էության վերացված է լինում Ինչպես Իմ հարցը դա չէ, երկրորդ ուժը այդ ժամանակի խնդիր Ինչի վերաբերյալ ուժի պետք է Չէ, ես որ երկրորդ ուժի մասնակից Պարոն Սարգսյանը դեպատի ժամանակ ասեց 2 ուժ կա, այո, կա երկրորդ ուժն էլ, այո, Քոչարյանին ուժն էլ չպետք է մասնակցեր այս ընտրության, դա ավելի շատ ոչ թե իրավական հարթությունում էլ, այլ բարոյական հարթությունում նկատի ունեինք, իսկ իրավական հարթությունում բոլոր հիմքերը կար այս ուժի համար դիմելու, ժամանակի նաև սղության պատճառով դիմել ենք այս ուժի համար։ Տիկին Խաչյան, մի վերջին հարց։ Պարոն Սարգսյանը կարծեմ նաև
նույն բանավեճի ընթացքում ավելի ուշ ասաց, որ իր դիմելու տիրույթում չէ արդեն հարցը, թե ոնց որ հրաժարվեց, այո, մենք երբեք այն ինչ Հայաստանի Հանրապետության շահից է բխում եւ մենք ունենք հնարավորություն ու ժամանակ մենք անում ենք։ Պարոն Սարգսյանը չի հրաժարվել։ Ուղղակի պարոն Սարգսյանը իրավաբան չէ եւ չի պատկերացնում իրավական այդ հիմքերը։ Մենք խոսեցինք իրավաբանական մասնագետների հետ եւ տեսանք, որ ունենք այդ հնարավորությունը եւ ինչպես տեսնում եք արդեն իսկ ներկայացրել ենք այն, ինչ պետք է արվեր Հայաստանի հանուն Հայաստանի Հանրապետության պարոն Սարգսյանի թիմը եւ նաեւ աջակցության նաեւ ընկերների մեր մենք դա արել ենք։